Ինչ որ բան դուք այն ամենանից սխալ հասկացել եք, թե այդտեղ սխալ հասկանալու խնդիր չկա։ Ոչ, սխալ հասկանալու խնդիր չկա, մենք մի քանի անգամ խոսեց մեր պարոն նախարարը, մեր նախարարը մի քանի անգամ շեշտեց, որ մենք խնդրել ենք, որ ծանոթացնեն փակ համակարգին, տենց է եղել, թե չէ։ Մի քանի անգամ նույն բանը, եթե մենք խնդրեցինք, որ խնդրում ենք խնայենք ջրերը, որը ապօրինի առանց մի կոպեկ օգուտ տալու, առանց մի աշխատատեղ բացելու թափվում են, նա շեշտեց, որ դա լրիվ ուրիշ խնդիր է, մի թեքեք, մենք էլի խնդիրներ ունենք, մի թեքեք, բայց նույն խնդիրն է, ջրի խնայողության խնդիրն է, մենք ունենք դեպքեր, որ տեղակել չեն, որտեղ է մեր հորերը գտնվում, նույն ձև էլ մոնիտորինգն է արվել, մենք վստահ ենք, հիմա մենք, մեր գործընկերը այսօր հոսանքով է ջուրը բարձրացնում, ինքնահոս ջուր չունի, մի քանի տարի առաջ փակվեցին որոշ տնտեսություններ, բանկրոտի տեսքով, հետո մի ուրիշ խնդիրներ, ես եմ 1200 լիտր դյում գրել, կասեցրել եմ ժամանակավոր շինարարություն եմ արել, այդ ժամանակ մեր ընկերոջ մոտ աչքով երևաց ջրի ավելանալը, ճիշտ է, հայր ջան, փաստացի ավելացել է, մենք աչքին ենք հավատում, ոչ թե մեկի գրած թղթերին, քանի միլիոն դոլար են ծախսել այդ թղթերը գրելուն, մենք չենք իմանում, հիմա մենք այսօր ինչ ասում ենք, ասում ենք դուք հենց ուզում եք չփակեք, մենք ձեր հետ խոսալու բան չունենք, պետքա փակեք, հիմա մենք ասում ենք թող այդ ջրերը փակեն, ապօրինի բոլորը, եթե մենք մի հատ ապօրինի հոր գտնանք, մենք ջուր չենք փակելու, մենք ջուր չենք փակելու, ժորժ ջան, իրենք թող իրենց գործը անեն, նոր մեզանից մերը պահանջեն, ես իմի ընդամենը, որ ինքը էկոնոմիկայի նախարարը չի, բայց ես ասեմ, մենք այսօր 350 միլիոն մի ֆիրմայով մենակ ես հարկը վճարել անցած տարի, իրանց դա չի հետաքրքրում, ինքը իր ջուրն է խնայում, բայց իր գործն էլ չի անում, ջրերը տենց ոնց թափվել են 50 տարի, դե եթե վարկյանները վերացենք այդ հազարավոր լիտրները տարիների, դա չեք պատկերացնում, քանի միլիարդների մասն է խոսքը կուբամետր, հիմա երբ որ իրանք կտեսնենք փակում են, լրիվ փակված է, մենք էլ խնդիր չունենք, այդ թող գան, մենք քննարկենք։